Horizon-ը շարունակում է աշխատանքը ձեզ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը շրջայց է կատարել Հանրապետությունում նոր կառուցված դպրոցներում ծանոթացել կատարված աշխատանքներին։ Այս տարի սեպտեմբերի 1-ին Հանրապետությունում 8 դպրոց է բացվել։ Վարչապետի առաջին կանգառը Երևանի թիվ 116 հիմնական դպրոցում էր, որը կառուցվել է Հայաստանի կառավարության և Ասիական զարգացման բանկի կողմից իրականացվող դպրոցների սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակներում։ Դահլիճում ելույթի ժամանակ վարչապետը հատուկ ուշադրություն հրավիրեց դպրոցի կառուցման մեկնարկի ժամկետին։ Դպրոցի կառուցումը սկսվել է 2020 թվականի նոյեմբերին։ Մենք բոլորս գիտենք, թե դա ինչ ամիս է, ինչ տարի է։ Եվ այո, ես շնորհակալություն եմ հայտնում այն բոլոր մարդկանց, ովքեր 2020 թվականի նոյեմբերին որոշել են, որ այս դպրոցի շինարարությունը պետք է սկսվի։ Եվ ահա այս դպրոցի շինարարությունը, այս դպրոցը մեր պետության, մեր ինքնիշխանության, մեր անկախության և մեր ապագայի ողնաշարն է։ Ձեր առաջ ամենևին էլ չեմ պատրաստվում մանկական տեքստ ասել, այլ պատրաստվում եմ ասել պետական տեքստ խոսքը։ Խոսքը երեխաներին ուղեց վարչապետը։ Այս դպրոցի կառուցմանը տրամադրվել է մոտ 1 միլիարդ 390 միլիոն դրամ։ Դպրոցը նաև նոր գույքով է հագեցվել, որի համար հատկացվել է շուրջ 36 միլիոն դրամ։ Երբ շրջայցի ժամանակ վարչապետը խոսեց նոր դպրոցի և գույքի առավելությունների մասին, փոքրիկներից մեկը շատ հուզական արձագանքեց. Վարչապետի հաջորդ կանգառը թիվ 95 հիմնական դպրոցում էր, որը կառուցվել է նույն ծրագրով։ Կառուցմանը տրամադրվել է 1 միլիարդ 188 միլիոն դրամ, դպրոցը նաև 30 միլիոն դրամի նոր գույքով է հագեցվել։ Հեշտ չէ դպրոց կառուցել, եթե ասեմ, բայց իրականում ամենահեշտ հատվածն է գործի, որովհետև շենքը ինքնին ինքը անշունչ անկենդան պատեր են։ Դրանք դուք պետք է կենթանացնեք, ուսուցիչները և աշակերտները։ Եվ ես ուզում եմ, որ դուք հենց այդպես էլ վերաբերվեք։ Կառավարությունն իր օրակարգում քաղաքական, անվտանգային, տնտեսական և բազմաթիվ այլ հարցեր ունի, բայց նոր դպրոց բացելը ամենակարևոր իրադարձությունն է, որին պետք է ժամանակ տրամադրենք, որովհետև դպրոցը բացի սովորելուց պետք է սովորեցնի աշխատել, շարունակեց խոսքը կառավարության ղեկավարը։ Իսկ ողջունելով ուսուցիչներին, նշեց, որ այսօր Հայաստանի Հանրապետությունում բոլոր մանկավարժները աշխատավարձը առնվազն կրկնապատկելու հնարավորություն ունեն։ Այնուհետև վարչապետը այցելեց Երևանի թիվ 18 դպրոց, այստեղ որպես ճարտարապետական արժեք պահպանվել է միայն դպրոցի դիմապատը, մնացածը նորակառույց է։ Այս դպրոցում էլ վարչապետը ելույթ ունենալուց բացի շրջեց դասարաններում շփվեց փոքրիկ դպրոցականների հետ։ Իսկ Արարատի մարզի դեղցուտ համայնքի դպրոց վարչապետը երրորդ անգամ այցելեց, առաջին անգամը հազանգի հետքերով էր, հետո շտկված շինարարական թերությունները ստուգելու, հիմա արդեն բացմանը մասնակցելու համար։ Դպրոցը կառուցվել է կառավարության 300 դպրոց 500 մանկապարտեզ ծրագրի շրջանակներում, որը Նիկոլ Փաշինյանի խոսքերով Հայաստանի անկախության պատմության ամենամեծ դպրոցաշինության նախագիծն է։ Մենք ուզում ենք, որ դեղցուտն էլ լինի կենտրոն, ու Վարաշենն էլ լինի կենտրոն։ Սրանով մենք չենք ուզում կենտրոնի կենտրոնությունը նվազեցնել, մենք ուզում ենք մյուս տեղերի կենտրոնությունը բարձրացնել, և այս դպրոցը դրա վառ օրինակն է։ Այս դպրոցի կառուցմանը տրամադրվել է 743 միլիոն դրամ և 19 միլիոն նոր գույքի համար։ Շրջայցի ժամանակ վարչապետին հատկապես դուր եկավ դպրոցի նոր բանջարանոցը, որ արդեն մշակվում է և շուտով բերք կտա։ Երեք վարչապետի վերջին կանգառը եղել է Արագածոտնի մարզի Օհանավանի միջնակարգ դպրոցում։ Սեյսմիկ անվտանգության բարելավման ծրագրի շրջանակներում դպրոցի կառուցմանը տրամադրվել է 880 միլիոն դրամ և մոտ 25 միլիոն գույքի համար։
Վարչապետի գլխավորությամբ ու հանավանի դպրոցում նաև տեղի ունեցավ խորհրդակցություն, որի ընթացքում քննարկվեց Հանրապետությունում 300 դպրոցների և 500 մանկապարտեզների կառուցման ծրագրի ընթացքը։ Վարչապետը հանձնարարեց աշխատանքներն իրականացնել սահմանված ժամանակացույցին համապատասխան, առանձնահատուկ ուշադրություն դարձնելով որակին։ Շանթ հեռուստաընկերություն Հորիզոն։ Նախագահ Վահագն Խաչատուրյանը հիմք ընդունելով վարչապետի առաջարկությունը հրամանագիր է ստորագրել Վիկտոր Բիագովին հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության մշտական և լիազոր ներկայացուցչի պաշտոնից հետ կանչելու մասին։ Նախագահի մեկ այլ հրամանագրով Վիկտոր Բիագովը նշանակվել է Նիդերլանդների թակավորությունում Հայաստանի Հանրապետության արտակարգ և լիազոր դեսպան։ Բիագովը նաև նշանակվել է քիմիական զենքի արգելման կազմակերպությունում Հայաստանի Հանրապետության մշտական ներկայացուցիչ։ Պաշտպանության նախարարությունից հայտնում են, որ գիշերը Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրաձգային զենքից կրակ են բացել Գեղարքունիքի մարզի Կութի հատվածում տեղակայված հայկական դիրքերի ուղությամբ։ Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջնորդությամբ և ուղեկցությամբ 9 բուժառ ուղեկցողների հետ միասին անհետաձգելի բժշկական օգնություն ստանալու համար Արցախից այսօր տեղափոխվել է Հայաստանի Հանրապետության մասնագիտացված բժշկական կենտրոններ։ Նախատեսվում է օրվա ընթացքում կարմիր խաչի մեքենաներով Արցախ վերադարձնել 2 բուժառուի։ Պետական եկամուտների կոմիտեից հայտնում են, որ օթային ճանապարհով փորձ է արվել Հայաստանի Հանրապետությունն ներմուծել առանց հայտարարագրման ադամանդանման քարեր և բրենդային հագուստ։ Մանրամասները մեր գործընկերների տրամադրած տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության պետական եկամուտների կոմիտեի Արևմտյան Մաքսատուն վարչությունում օրերս հայտնաբերվել է մաքսային կանոնների խախտման նոր դեպք։ Դուբայի Երևան չվերթով ժամանած Հայաստանի Հանրապետության քաղաքացին Պեկ Արևմտյան Մաքսատուն վարչության ուղևորների մաքսային հսկողության բաժնում հատել է կանաչ ուղու մուտքի գիծը, որը համարվում է մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների բացակայության մասին ֆիզիկական անձի կողմից արված հայտարարություն։ Մաքսային հայտարարագրման ենթակա ապրանքների տեղափոխման վերաբերյալ հիմնավոր կասկածներ ունենալով կանաչ ուղի մաքսային հսկողության գոտու ելքի գիծը հատելուց հետո Արևմտյան Մաքսատուն վարչության մաքսային ծառայողները Հայաստանի Հանրապետության քաղաքացուն ուղեկցել են կարմիր ուղի մաքսային հսկողության գոտի։ Վերջինս ենթարկվել է մաքսային հսկողության։ Արդյունքում հայտնաբերվել են 655 գրամ ադամանդանման քարեր, դասավորված պոլիեթիլենային 10 տարբեր փաթեթում, յուրաքանչյուրի վրա կարատի և հատի նշագրմամբ։ Հսկողության արդյունքում հայտնաբերվել է նաև Պիեր Գարտեն ապրանքանիշի 20 կիլոգրամ կանացի և տղամարդու հագուստ, կոշկեղեն շապիկներ, պայուսակներ, սպորտային կոստյում և գուլպաներ։ Կազմվել է մաքսային կանոնների խախտման վերաբերյալ արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 316-րդ հոդվածով և վարչական վարույթի փաստաթղթերը ներկայացվել են Պետական իրավաբանական վարչություն հետագա ընթացքն ապահովելու համար։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Այսքանը կհանդիպենք ժամը 20-ին։